Սիրելի հայրենակիցներ, այսօր իրապես չափազանց պատասխանատու և կարևոր օր է մեր ժողովրդի և պետականության համար։ Ի վերջո իրականացնում ենք նախորդ ռեժիմի վերջին որջը մաքրելու հեղափոխության մեր խոստումը։ Շատերդ գուցե իրավացիորեն ասեք ուշացել եք, սակայն մեր իսկ որդեգրած արժեքները ստիպում էին հնարավորություն տալ մարդկանց իրենց սխալներն ուղղելու, եթե կուզեք դարձի գալու, բայց տեսանք, որ մարդիկ, որոնք տարիներ շարունակ իրենց ոտքերն են սրբել ոչ միայն սահմանադրության ու ժողովրդավարական արժեքների, այլ հենց քաղաքացիների ու նրանց արժանապատվության վրա, կարչել ու մարտնչում են իրենց վերջին նեղ կուսակցական որջի համար։ Այո, տասնամյակներով պետության զավթման հիմնական գործիքը եղել է հենց սահմանադրական դատարանը։ Մեր երկրում ընտրական կեղծիքների, դատական ողջ համակարգի վերահսկման ու ճնշման մեխանիզմները ստացել են հենց այս մարմնի կնիքը։ Իրենց քաղաքական վերնախավ հրճակած, իսկ իրականում թալանչիների խմբի այս անվերապահ հենարանը եղել է ոչ թե սահմանադրի ու մայր օրենքի պաշտպանության հիմնասյունը, այլ և մի կուսակցության և օլիգարխիայի շահերի պաշտպանության ու ամրապնդման միջնաբերդը։ Ուստի պետք է հասկանալ, ինչու են նախկին ռեժիմին ծառայած ու մարդու իրավունքների զանգվածային խախտումներն արդարացրած կամ իրավական փաթեթավորում տված կեղծ իրավապաշտպաններն այսօր այսքան մտահոգված սահմանադրական դատարանի ու մասնավորապես Հրայս Թովմասյանի ճակատագրով։ Ինչու է իշխանազերծ եղած օլիգարխիան կռիվ տալիս այս մարմնի լեգիտիմության բարձրացման ուղված ցանկացած քայլի դեմ։ Ասեմ, քանի որ հենց բարձրագույն դատական ատյանն է մնացել այն փրկողակը, որը կարող է հետաձգել նրանց քրական պատասխանատվության ենթարկելու պահը, քանի որ հենց սահմանադրական դատարանը հնարավորություն կստեղծի նախկինների ռևանշիստական մխումների ու վրեժխնդրության իրականացման համար։ Պետք է հիասթափեցնեմ նախկինի կարգավիճակին համակերպվել չցանկացող գործընկերներիս։ Այո, ժողովրդի կամքով ձևավորվելու է նաև այս մարմինը, և այլևս չեք կարող տարիներով կեղեքված քաղաքացու վրա ոտքերը մաքրել։ Սա մեր երկրում բացառվելու է և բացառվելու է ընդմիշտ։ Վերջերս ընդդիմադիրներից մեկը հայտարարում էր, թե սահմանադրական դատարանի խնդիրն օրհասական չէ մեր երկրի համար։ Մենք ասում ենք, որ այն օրհասական է ոչ միայն երկրի, այլ հենց նաև ձեզ համար։ Քանի որ Սերժ Սարգսյանի հրաժարականից ազգային ժողովի ամբիոնն ու լծակները կորցնելուց հետո առավելապես վախենում եք ոչ թե ձեր նախկին կոռուպցիոն ու քրական անցյալի բացահայտման գործընթացից, գիտեք, որ վախ թե ուշ դա լինելու է, այլ հենց սահմանադրական դատարանն ու ձեր հիմնական հենարան Հրայր Թովմասյանին կորցնելուց, քանի որ լավ գիտեք և հույս ունեք, որ ՍԴ-ն է այն թերևս միակ գործիքը, որ անցումային արդարադատությունը վիժեցնելու է, դատական համակարգի առողջացման համարարվող վեթինգի գործընթացն է վիժեցնելու նաև, կամ պետական ինստիտուտների ժողովրդավարացման բոլոր ծրագրերը խափանելու է։ Պետք է հիասթափեցնեմ, սա ձեզ չի հաջողվելու և արդարության վերականգնման անկասելի իրավական գործընթացը հաղթական է լինելու։ Սահմանադրական դատարանի անդամ հանրապետականի կողմից ընտրված կամ ավելի ազնիվ կլինի ասել նշանակված Հրայր Թովմասյանը, իր վերջին հարցազրույցում ասում է, թե ինքը Հայաստանի ներսում թշնամիներ չունի։ Մինչդեռ սրանից առաջ նախորդ հարցազրույցում ասում էր, թե ինքը սահման է պահում։ Խրամատում կանգնած զինվորի հետ էր համեմատում ինքը, պնդում էր, թե Արցախ տալու չտալու սահմանն իր համար անցնում է սահմանադրական դատարանով, հայոց ինքնությունը փրկելու խնդիրն անցնում է սահմանադրական դատարանով։ Հարց է առաջանում, իսկ ովքեր են սահմանի մյուս կողմում, պարոն Թովմասյան, արդյոք Հայաստանի քաղաքացիների կողմից ազատ և արդար ընտրությունների միջոցով ընտրված իշխանությունները, ազգային ժողովը, ովքեր են մյուս կողմում, սահմանի մյուս կողմում, որոնցից պաշտպանում եք սահմանադրական դատարանը։ Դուք եք դրել այս սահմանը, մենք թշնամիներ չենք փնտրում, մեր միակ նպատակը սահմանադրի կամքի և հենց նույն Հրայր Թովմասյանի հեղինակած սահմանադրության կարևորագույն դրույթների իրագործումն ու վերականգնումն է, իսկ ձեր այդ պաշտոնին կարճած մնալը ոչ այլ ինչ է, քան մերժվածների փրկության վերջին բաստյոնի պաշտպանությունը։
Այս գործընթացը սահմանադրական դատարանը պետությանն ու ժողովրդին վերադարձնելու միակ տարբերակն է։ Մեր նպատակը Հրաչ Թովմասյանի անզիդեմ պայքարը չէ, սա կռիվ է և պայքար հանուն սահմանադրության, հանուն իրավունքի և օրենքի գերակայության և հանուն սահմանադրության երկրորդ հոդվածի վերականգնման, իրագործման և վերջնական հաստատման։